Ղարաբաղը ժամանում է Հայաստան, Էրդողանը գնում է Նախիջևան, Արցախահայերը լքում են հայկական տները, հայրական տները, 21-րդ դարն է 2023 թվականը ու ոչ մի նորագույն տեխնոլոգիա, ոչ մի կարոշչական գործիք չօգնեց մեզ կանխելու մերօրյա մեծ հայկական գաղթը, որը այս պահին տեղի ունենում և խցանվում է անգամ Լաչինի միջանցքում։ Չկա միջազգային աննախադեպ կոնսոլիդացիա, որի շրջանակներում աշխարհը մի թարս հայացքով կչորացներ Բաքվի բռնապետին, այլ կա մի պետություն, որի իշխանությունն այժմ պիտի զբաղվի իր տասնյակ հազարավոր հայրենակիցների Հայաստան գալով, քանի որ այդ հայրենակիցների հողն ու տունը պահել չկարողացանք։ Առավոտյան ժամը 6-ի դրությամբ Արցախն արդեն իսկ լեկել էր շուրջ 3000 հայ, իսկ արդեն մի քանի ժամ անց 12:00-ին նրանց թիվը հասավ արդեն շուրջ 5000-ի, հիմա կամաց-կամաց այդ թիվը մոտենում է 10,000-ի։ Հոսքը շարունակվում է աննախադեպ մասշտաբներով ու այս առումով Արցախի իշխանություններին մնում է միայն այդ հոսքը համակարգել, անգամ հնարավոր չի լինում գործել համակարգված այս դեպքում։ Խցանումները ձգվում են կիլոմետրերով և այո, այդ ու նաև բենզալացակայանների շրջակայքում տեղի ունենում դժբախտ պատահաններ, որոնց զոհ են գնում բազմաթիվ մարդիկ։ Իսկ Արցախի տեղեկատվական շտաբից հայտնում են, որ Արցախից Հայաստանի Հանրապետություն տեղափոխվելու ցանկություն ունեցող բոլոր քաղաքացիներ կունենան այդ հնարավորությունը, հենց երևի այս լուրից հետո են լցակայանների մոտ ահագին մարդիկ ուտակվել։ Ասվում է, որ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն տեղափոխվելու համար սահմանված ժամկետներ չկան և ինչպես արդեն տեղեկացրել են նախորդի, առաջնահերթություն տրվում է Հայաստանի Հանրապետություն ռազմական գործողությունների հետևանքով տարհանվածներին, անօթևան մնացածներին և ցանրկացության մեջ հայտնված Հայաստանի Հանրապետություն տեղափոխվել ցանկացող քաղաքացիներին։ Իսկ ինչ են անելու Արցախի իշխանություններն ու Արցախի ըստ էության վերջին նախագահ Շահրամանյանն իր նոր կառավարությամբ Այժմ նոր նախագահով ու նոր լիազորություններով դեռևս պարզ չէ, սրա պատասխանը դեռ չկա։ Ասում են, թե Արցախի իշխանությունները շարունակելու են մնալ տեղերում և պետական կառավարման կառավարումը իրականացնելն այնքան ժամանակ, մինչև ամբողջությամբ չապահովեն Հայաստանի Հանրապետություն ուղևորվելու ցանկություն ունեցող քաղաքացիների տեղափոխման գործընթացը։ Ավելին, Հայաստանի Հանրապետություն տեղափոխվել ցանկացող քաղաքացիներին առհասարակ Ստեփանակերտի բենզալացակայաններում անվճարը վառելիք էին բաժանում, իդեպ վառելիք, որ եկել էր Ադրբեջանից, մասնավորապես ադրբեջանական պետական սոքար ընկերությունից։ Ասել է, թե այս արհեստացին քաղաքական ճգնաժամը, որ ստեղծվեց Արցախում, կարծես նպատակ ուներ պարզապես հայաթափել Արցախը, խոսքը նախագահական ընտրությունների մասին։ Այն բան կարող էր ու պիտի ընթանար այլ կերպ, ոչ թե այնպես, ինչպես դա տեղի ունեցավ և տեղի ունենում հիմա։ Կային շրջանակներ, որոնք պատրաստ էին ստանձնել պարտավորություններ ու բանակցել Արցախի համար ու հանուն Արցախի։ Սակայն վերջին իշխանափոխությունը կարծես միտված էր բացառապես հենց այս ելքին, այս սցենարին ու դեռ մեծ հարց է, որ օրինակ Մարտունին ամբողջությամբ անցել է թշնամու վերահսկողության տակ, Արցախի իշխանությունները այս մասով որևէ բանանում են, թե ոչ, այլ հարցը, որ տասնյակ հազարավոր մարդիկ լեկել ու լքում են իրենց տները փրկություն փնտրելով Հայաստանում, սակայն դեռևս Արցախում են բազմաթիվ անհետ կորածներ։ Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությունը պարբերաբար հաղորդում է, որ շնթանում են անհետ կորածների փնտրտուքի ու զոհվածների դիերի դուրս բերման աշխատանքներ։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության պրկարների ժանկերով սեպտեմբերի 21-ին Ստեփանակերտի Աջավնյակ թաղամասից հայտնաբերվել է քաղաքացիական մեկ անձի մարմին։ Սեպտեմբերի 22-ին իրականացված որոնումների արդյունքում Շուշիի շրջանի Խայբալիշեն տարածքից հայտնաբերվել և տարհանվել է վիրավորում ստացած մեկ զինծառայող, իսկ Չարեկտարից զոհված երկու զինծառայողի մարմին։ Սեպտեմբերի 23-ին տարհանվել է 68 մարմին, որից 4-ը քաղաքացիական անձին են Ասկերանի շրջանի Սառնախպյուր գյուղից, ընդ որում 2-ը երեխա և 2 տարեց մարդ ամուսիններ։ Նույն օրը Նախիջևանի և Սարուշեն գյուղերի տարածքից հայտնաբերվել է 2 քաղաքացի, նրանց կյանքին փարքասով վտանգ չի սպառնում, ողջ առողջ են եղել։ Իսկ սեպտեմբերի 24-ին տարբեր ուղություններով իրականացված որոնողական աշխատանքների արդյունքներով տարհանվել է ընդհանուր 34 մարմին, իսկ Ասկերանի շրջանի Շոշ գյուղից քաղաքացիական 3 անձ է հայտնաբերվել։ Ներողություն, Արցախում են շարունակում մնալ բազմաթիվ վիրավորներ, որոնց չեն կարողանում դուրս բերել Արցախից, քանի որ, ինչպես նշեցի, Լաչինի միջանցքի հատվածում ահագին խցանումներ կան, ճանապարհը արգելափակված է մեծ թվով մեքենաներով, իսկ Ռուսաստանն էլ ըստ էության արդեն մտորում է Արցախից հեռանալու մասին, կարծես, որովհետև խնդրու առարկա բնակչությունը ըստ ռուսական կողմի արդեն չկա։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար
Dmitri Peskov-ը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների գործունեությանը, նշելով, որ ռուս խաղապահները Ղարաբաղում ցուցաբերում են իսկական հերոսություն եւ ոչ ոք չի կարող նրանց մեղադրել իրենց սպարտականությունները չկատարելու մեջ։ Նա նշել է, որ հիմա դժվար թե հնարավոր լինի խոսել Ղարաբաղում ռուս խաղապահների մնալու ժամկետների մասին, ընդգծելով, որ Ռուսաստանի Դաշնությունը կտրականապես դեմ է Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակի պատասխանատվությունը Մոսկվայի ու ռուս խաղապահների վրա դնելու փորձերին։ Պեսկովը հայտնել է, որ Ռուսաստանի Դաշնությունը կշարունակի շփումները Նիկոլ Փաշինյանի հետ եւ իր գործունեությունը ուղված Ղարաբաղի հայերի բոլոր իրավունքներին հետևելու։ Կրեմլի խոսնակը նաեւ ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը դեմ է Ղարաբաղի հարցով միջնորդական ներուժ չունեցող երկրների տարածաշրջանում իրենց ներկայությունն ամրապնդելու փորձերի։ Ստացվում է այսպես. Մոսկվան ոչինչ անել չի կարող, բայց մյուսներին ևս թույլ չի տալու որևէ բան նախաձեռնել, ինչը դժվար է ասել, ծիծաղելի է ի վերջո թե զարմանալի, սակայն Պեսկովը դեռևս վստահ է, որ հնարավոր են տարատեսակ հանդիպումներ նույն ռուս-թուրքական տրամաբանության մեջ։ Խոսելով Հայաստանի, Ռուսաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հնարավոր հանդիպումների մասին, Պեսկովն ասել է, որ երկկողմ հանդիպման կազմակերպման հարցում հստակ ուրվագծեր չկան։ Նա նաև հույս է հայտնել, որ Ալիևի հանդիպումները այդ թվում Էրդողանի հետ կօգնեն ապահովել անվտանգությունն ու նորմալացումը ուրեմն Ղարաբաղում եւ տարածաշրջանում։ Այն նույն Էրդողանի, որ այսօր հայտարարել է, որ ինքն էլ իր հերթին հույս ունի, որ Հայաստանը կառուցողական վարկ կդրսևորի։ Թե ինչ ասել է կառուցողական վարկ այս պարագայում, էլ ուշ կառուցողական վարկ պիտի Հայաստանը դրսևորի, հաշվի առնելով թուրք-ադրբեջանական գործողությունները Ռուսաստանի թողտվությամբ նույն Լեռնային Ղարաբաղի հանրապետությունում, պարզ չէ, ասենք, ինչ պիտի անի Հայաստանը, երևի գիտի միայն Էրդողանը եւ իր նորանշանակ հարդգործնախարար Հական Ֆիդանը։ Առավել ցավալի է վստահաբար, երբ այս ամենին հետևում են ազատամարտիկները, որոնց կյանքի ու գործունեության նպատակներ դարձել հենց Արցախը։